Բարև ձեզ։ Մեդիա կենտրոնը այսօր հյուրընկալվել է Արմավիր մարզում, Արմավիր քաղաքում, Արմավիրի զարգացման կենտրոնում։ Այսօրվա մեր քննարկման թեման վերաբերելու է մասնավորապես 74 թվականից հետո ծնված երիտասարդներին, այսինքն կարելի է հասկանալ, որ խոսքը կուտակային կենսաթոշակային համակարգին է վերաբերում, որը օրենսդրական փոփոխությունից հետո դարձավ նպատակային սոցիալական վճար։ Այսօրվա մեր քննարկմանը մասնակցում են իրավաբան Արաղ Ազարյանը և տնտեսագետ, փորձագետ Սուրեն Պարսյանը։ Երիտասարդ ներկայացուցիչ, ում վրա նույնպես տարածվում է այդ նոր անմիջական կրողը, նոր համակարգի, և պարոն Ազարյանը որպես ավագ սերնդի ներկայացուցիչ կփորձի ձեզ ներկայացնել, երկուսով կփորձեն ներկայացնել, թե ինչ է այս համակարգը, ինչ խնդիրներ կան, արդյոք օրենսդրական փոփոխությունից հետո խնդիրները կարգավորվեցին, թե նոր խնդիրներ մնացին։ Նախ պարոն Ղազարյանին խնդրենք, որ ներկայացնի այս նոր փոփոխություններով համակարգը, ինչ է ենթադրում։ Ես ներկայացնեմ կոնսեպտուալ մարդկանց տեսանկյունից, որտեղ հենց այս հարցը հետաքրքրում է և երիտասարդությանը, որտեղ իրեն գտնում են, որ իրավունքները չի հարգվել։ Ես ներկայացնեմ մարդկանց տեսանկյունից կոնսեպտուալ մոտեցում, որտեղ ես մարդկանց իրավական կոնվենցիայի փորձագետ եմ, ես ամբողջ խնդրին ես առնչվել եմ մարդու իրավունքների տեսանկյունից, իսկ դա տնտեսական գործոնը, գուցե մեր փորձագետը կներկայացնի։ Ուրեմն ինչ էր կատարվում։ Մենք ունեինք պարտադիր սոցիալական վճար հասկացությունը, որով տարիներ շարունակ մենք ապրում էինք։ Պետությունը չէր արտում քաղաքացու կամքը, ուզում է թե ոչ վճարել, պետությունը պարտադրում էր բոլորին վճարել, և դա սահմանության 45-րդ հոդվածով էր նախատեսված, և անկախ նրանից, թե մեկը շատ է վճարել, թե մեկը քիչ է վճարել, քանի որ կա սերունդների համերաշխության սկզբունքը, և մենք ամրագրել ենք սահմանության մեջ, որ մենք սոցիալական պետություն ենք, իսկ սոցիալական պետություն ասելով նշանակում է պետությունը պետք է միջոցներ ձեռնարկի, որպեսզի մի քիչ մեղմի անհավասարությունը, որի սկզբանը գիտեք։ Այսպիսով ստացվում էր, որ գրեթե բոլորը, ասենք անկախ նրանից, թե որքան են վճարում, իրենք մոտավորապես հավասար քանակով ստանում էին կենսաթոշակ, սա պարտադիր համակարգն է, և մենք ասեմ, տարիներ շարունակ այդպես ապրել ենք, բայց պարտադիրին զուգահեռ կա նաև կամավոր համակարգը, կուտակային համակարգը, որի նպատակն է, որքան շատ ես այդ ֆոնդին վճարում սոցիալական վճար, այնքան թոշակդ ավելի շատ կլինի։ Մենք այդ համակարգը չունենք։ Հիմա այս երկուսի տարբերությունը որն էր։ Առաջինում մարդը թոշակ վճարում էր բոլորի համար, այսինքն հասարակության բոլոր խավերը, ավագ սերունդը, միջին սերունդը, երիտասարդ սերունդը, նրանք համերաշխության մեջ էին ապրում, և ասում են, եկեք մեկս մյուսին օգնենք, որպեսզի կարողանանք ապրել։ Մոտավորապես այնպես, ինչպես պարտադիր զինվորական ծառայությունն է։ Զինվորը, եթե պարտադիր գնում է ծառայելու, նա առաջին իր համար չի ծառայում, ծառայում է բոլորի համար։ Բայց դրան զուգահեռ մենք ունենք նաև կամավոր պայմանագրային ծառայություն, չէ՞, այսինքն զինվորը գնում է ծառայելու, և առաջինը իր համար է ծառայում, որովհետև նա դրանով ընտանիք է պահում։ Հիմա որոշվեց ներմուծել երկրորդ համակարգը, կուտակայինը, որը պարտադիր չէր կարող լինել, որովհետև կուտակայինով նախատեսվում է, որ անձը առաջի հերթին իր համար է թոշակ վճարում, և որքան շատ է վճարում, այնքան շատ պետք է ստանա, և նշանակում է, այստեղ պարտադիր համակարգը պետք է չլներ, և պետության մասնակցությունն էլ պետք է նվազագույնի հասցվեր, այսինքն քաղաքացին մտնում էր հարաբերության մեջ իր գործատուի հետ, գործատուն վերցնում է գումարը, այնտեղ տալիս է որևէ կազմակերպության, և կազմակերպությունը սկսում է դա պատտել, որսի տարիներ հետո դրանից ստացվի գումար, և դու ստանաս քո թոշակ։ Բայց մեր պետությունը այս երկու համակարգը ներմելով հանդերձ, կուտակայինի, այսինքն կուտակային համակարգում ներմուծեց նաև պարտադիր համակարգը, այսինքն ստացվեց կազուս։ Եթե ես դա վճարում եմ ոչ թե հանրության համար, այլ իմ համար, և որքան շատ վճարեմ, այնքան շատ կստանամ, այսինքն ստեղ անատական շահն է, ոչ թե հանրային շահն է, հանրային իրավահարաբերություն չկա, ինչու է դա պարտադիր։ Մարդու իրավունքների տեսանկյունից սա կազուս էր առաջացնում, և սահմանադրության տեսանկյունից էր, սահմանադրական դատանի բազմաթիվ որոշումն էր, որ սահմանադրական դատանը միջև կայացրել էր, միջև ապրելի որոշումը, միշտ ասում էր, եթե խոսքը անձի գույքի մասին է, նա պետք է իրավունքը նա իր գույքը իր հայացողության տնորինել, իր հայացողության տնորինել, այստեղ կան փաստաբաններ, չէ՞, և շատ լավ հասկանում եք, թե ինչ է նշանակում գույքը իր հայացողության տնորինել, նա պետք է կարողանա իր հայացողության գույքը վաճառել, նվիրատվություն տալ, գույքից անարգել օգտվել, և այլ,
Եվ այստեղ պետությունը ասում է դու պարտավոր դու պետք 5% ցանկալի է որ գանձես, բայց պարտավոր ես գանձել։ Այսինքն կազուս էր առաջան եւ երիտասարդների մոտ խնդիր առաջացավ եւ սկսվեց շարժումը եւ կանխատեսել էր մոտավորապես համական դատանի որոշումը, որովհետեւ կոնե մեզ համար մենք գիտենք ՍԴ-ն ինչ որոշումներ է նախկինում ընդունում եւ եթե այստեղ դավադրություն չլիներ, եթե ճնշում չլիներ ՍԴ-ի վրա, մենք սպասում ենք որ ՍԴ-ն կայացներ այն որոշումը, ինչ որոշումը նման երևույթի վերաբերել բազմությունս նա կարծիք էր արտահայտել, որ եթե խոսքը քաղաքացու աշխատավարձի մասին է, ապա նա պետք է իր հայացողությամբ, այս բառը մենակ որ հիշեք, կարող եք մնացած ամեն ինչ մոռանալ, իր հայացողությամբ ինքը իր աշխատավարձը տնորինի, այսինքն պետք է ինքը որոշի իր հայացողությամբ մասնակցում է կուտակայինին թե ոչ, եւ եթե չի մասնակցում, պետք է պարտադրանքի այստեղ խնդիր չլինի։ Եվ ՍԴ-ն այս երկու մեխանիզմներ տալիս է, ՍԴ-ն չէ, համադրությունը 31-րդ հոդված եւ 45-րդ հոդվածը։ 45-ը պարտադիր համակարգն է, պետությունը պարտադիր կարող է գումարներ գանձել քաղաքացուց, եւ 31-րդ հոդվածը դա իր գույքից անարգել օգտվելու տնօրինելու իրավունքն է արդեն հայացողություն։ Համաձայնեց եք ընդհատեմ, այսինքն համարադրական դատարանի որոշումից հետո այդ կազուսը չլուծվեց, չկարգավորվեց, եւ երբ կուտակայինը դարձավ նպատակային սոցիալական վճար, էլի չկարգավորվեց, այսինքն օրենսդրական փոփոխությամբ այդ հարցը չլուծվեց։ Իմ կարծիքով չի լուծվել, որտեղ ինչ է տեղի ունեցել նոր օրենքով, նպատակը եւ միջոցը իրար հետ չեն համընկնում։ Եվրոպական կոնվենցիան շատ հաճախ է այդ խնդրին անդրադառնում, պետք է նպատակի եւ միջոցի մեջ լինի ռացիոնալ կապ, այսինքն միջոցը պետք է ուղղակիորեն ծառայի նպատակին եւ այդ նպատակի համար ստեղծված լինի։ Հիմա նոր օրենքով անունը մնացել է կուտակային, չէ՞, բայց այո, մեխանիզմը պարտադիր է, սա կազուս է, սա հակասություն է, սա անբացատրելի է, սա հակասահմանադրական է իմ կարծիքով։ Ես վստահ եմ, եթե նորից ՍԴ-ը դիմեն, սահմանական դատան ամենայն հավանականությամբ առանց քննության կթողի դիմումը, որտեղ արդեն սպառիչ պատասխան տվել, բայց որպեսզի ավելի հասկանալի լինի, ես ասեմ, այս օրենքում ներդրված մեխանիզմը գումարը գանձելու, տալու կառավարչին, նա պտտելու, վերադարձնելու, այդ մեխանիզմը ըստ իրավության պարտադիր է, բայց անունը դրել են ոչ պարտադիր, այսինքն կուտակային, սա հակասություն է, այսինքն զուգամիտվել է երկու առանձին կոնցեպցիան, երկու մեր արգաժան տնտեսագետը այդ նույն կարծիքը գուցե տնտեսական կոնտեքստով կներկայացնեմ, ես ներկայացեցի իրավաբանության եւ մարդու իրավունքների տեսանկյունից։ Խնդրեմ Սուրեն, շնորհակալություն, նախ կուզենամ մի փոքր հետ գնանք միջև կուտակային վճարի, այսինքն ես կուտակային վճարի համատեքստում 2010 թվականին նույն շրջանում դեկտեմբեր ամսին փոփոխվեց, ընդունվեց օրենք եկամտային հարկի մասին, որը եկամտահարկը եւ սոցիալական վճարը միացել ստեղծեց եկամտային հարկ, որը 2013 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ։ Այսինքն այդ եկամտային հարկը, որ մենք վճարում ենք 24.4%, արդեն իր մեջ ունի սոցիալական վճար, որը երկու բաղադրիչ ունի՝ գործատուի եւ աշխատողի կողմից վճարված։ Սա ընդհանուր ամփոփ, այսինքն մենք արդեն իսկ եկամտային հարկ վճարողներս արդեն իսկ սոցիալական վճար վճարում ենք։ Սա կարևոր փաստ է, որ օրենքի հեղինակները չեն կարող մերժել, սակայն իրանք բերում են տրամադրության, որ դա ոչ նպատակային սոցիալական վճար, ոչ նպատակային սոցիալական վճար, այսինքն այս գաղափարով են։ Իսկ բերած անցած հունիս ամսին բերած արտահայտ կարգով, արտահայտ ռեժիմով բերած օրենքի նախագծով, իրանք բացի նպատակային սոցիալական վճար, նպատակ ունենալով նախկինում կուտակային վճար էր, համանրական դատարանը հենց սա հակասամանրական ճանաչեց, որ աշխատողի աշխատավարձ կարող է պարել հարկեր, տուրքեր եւ պարտադիր առ վճարների տեսքով, ու պետք է այդ գումարները մուտք գործեն պետական բյուջե, կարևոր նաեւ իրավապաստ, կարևոր հանգամանք նաեւ։ Այս նոր նախագծով կարծես թե ձևական առումով փորձել են այդ համանրական դատարանի որոշումը կյանքի կոչել։ Նրանք սահմանել են նպատակային սոցիալական վճար պարտադիր առ վճարի տակով եւ նշում են, որ գանձվում է պետական բյուջե, այսինքն նրանք ձևական կողմով փորձեն համանրական դատարանի այդ որոշման այդ պահը կատարեն, սա այսինքն
այդ նպատակային սոցիալական վճարները դառնում են բյուջեի եկամտային մաս, որպես այսինքն բյուջեի մուտք գոտ։ Սակայն ընդհանուր առմամբ, որ նայում ես, արտային ռեժիմով բերած այս օրենքը իր հետ բնականաբար լիքը բացթողումներ բերեց։ Եթե դա նպատակային սոցիալական վճար եւ բյուջեի համար եկամուտը հանդիսանում, պետք է 2014 թվականի բյուջեին փոփոխություններ կատարվեր, որ բյուջեն կազմված է եկամտային մասից եւ ծախսային մասից։ Եկամտային մասով պետք է ավելանալ, որ նպատակային սոցիալական վճարով մուտքեր պիտի գործեն։ Մեր կառավարությունը նույնիսկ դա էլ չէր բարեհաճել ձևական առումով պահպանել, որը ցույց է տալու, որ Ստերիստան իրանք ուղղակի ուզեցան ձևական կողմով սահմանական դատարանի որոշմանը համապատասխանեցնեն այս օրենքի նախագիծը, սակայն բովանդակությամբ նա դարձյալ մնում է հակասահմանադրական, այսինքն դարձյալ մարդու կամքից անկախ պահումներ է արվում, սա հիմնական գաղափարը։ Հիմա ասեմ, մենք ունենք այն, ինչ ունենք։ Այո։ Եվ այս պահին հետ դարձի ճանապարհ չկա։ Չգիտենք կդիմեն սահմանադրական դատարան, դատարանը ինչ կընդունի, գործը կլսվի, քննության կառնվի, որոշում կկայացվի, սակայն այսօր այս երիտասարդները, այս տրաում նստած երիտասարդները, նրանք, ովքեր պետական կառույցներում են աշխատում, պարտավոր են վճարել, նրանք, ովքեր նոր են աշխատաշուկա մտնում, պարտավոր են վճարումները կատարել, եւ 3 տարուց հետո նրանք մասնավոր համակարգում աշխատողները պետք է իրենց ներդրում մտնեն համակարգի մեջ, այսինքն սոցիալական նպատակային սոցիալական վճարումները կատարել։ Ինչ խնդիրներ, ինչպես պետք է իրենք վարվեն, որ նոր խնդիրներ չծագեն կամ ճիշտ կողմնորոշվեն, ինչ խնդիրներ կան այս համակարգում։ Ես մի հանգամանքին եմ ուզում անդրադառնալ, որ 2014 թվականի ապրիլի 2-ի համանրական դատարանի որոշումը իօգուտ այս շարժման, քաղաքացիական շարժման, դա հիմնավորված է նրանով, որ այսպես ասած ասֆալտի եւ պարկետի վրա պայքարները համատեղվեցին, ասֆալտի վրա քաղաքացիական նախաձեռնությունը փողոց դուրս եկավ, պահանջեր, ցույցերի, տարբեր ակցիաները, իսկ պարկետի վրա, այսինքն սահմանադրական դատարան, քաղաքական 4 ուժերը ներկայացեցին ՍԴ դիմում, այսինքն եղավ քաղաքական եւ քաղաքացիական նախաձեռնությունների պայքարի համատեղում, որը իմ կարծիքով սա է հիմնական մեր հաղթանակի հիմքը, որ կարողացանք մենք հաղթենք։ Բազմաթիվ այլ գործեր են եղել, որ համաձայնական լուրջ խնդիրներ կա, բայց այլ ձևով ալյուցիա։ Ինչ թվում է դուք ավելի որպես փորձառու իրավաբան, կան, այսինքն մեր հաղթանակ այս անում էր կանոնա, որ քաղաքացիական քաղաքական ուժերի պայքարը կարացան, ու իմ կարծիքով հաջորդ համաձայնական դատարան դիմելու հանգամանքը նաև հենց դրանով է պայմանավորված, երբ որ քաղաքացիական քաղաքական ուժերը կարողանան բարձրացնել իրենց ակտիվությունը եւ դուրս գան փողոց եւ դելի դիմեն համաներական դատարան, այսինքն ոշակի հիմքերի առկայության։ Հիմա անդրադառնանք, ինչ ունենք հուլիսի 1-ի դրությամբ ուժի մեջ ամտում օրենքի փոփոխությունները, ըստ որի պետական սեկտորի, այսինքն 81-րդ հոդվածով նախատեսված է դա, այսինքն 74 թվականից հետո բոլոր ծնվածները մտնում են, սակայն ոշակի վերապահումներ ա տված 81-րդ, այսինքն մասնավոր սեկտորի աշխատողները կարող են դիմումի համաձայն հրաժարվեն նպատակային սոցիալական վճար անելուց։ Այսինքն առանց դիմում տալու չեն կարող։ Ոչ, չեն կարող։ Այսինքն կոնկրետ իսկ պետական սեկտորի աշխատողները իրավունք չունեն դիմում գրելու, այսինքն պետական սեկտորի աշխատողները, որոնք 74 թվականից հետո են ծնվել, 65000, մոտ 65000 քաղաքացիներ են։ Այսինքն այո, չեն օրենքով արմա, իրանք իրավունք չունեն դիմում գրելու, իրավունք չունեն հրաժարվել։ Այսինքն այստեղ մենք եթե նախկինում ունենք 74 թվական, միջև 74-74 թվականից հետո, հիմա մի հատ երկրորդ ծրագրականություն, հա, պետական եւ մասնավոր սեկտոր։ Մեկ հանգամանք մի քիչ կարող է խճճի իմ ասածը, սակայն այն աշխատակիցները, որոնք 1996 թվականի հունվարի 1-ից հետո են ծնված, այսինքն 18 տարեկան լրացածներ, որոնք նոր աշխատանքային շուկա են մտնում, նրանք ևս պարտադիր ձևով մասնակցելու են համակարգի, այսինքն չեն կարող 18 տարեկանը, որոնք աշխատանքային պայմանագիր են, կապ չունի մասնավոր թե պետական, նրանք ևս
պետք է մասնակցեն պարտադիր վճարներ։ Սա մի հանգամանք մասնավոր սեկտորի աշխատողները կարող են չվճարել մինչև 2017 թվականի հուլիսի 1-ը, այսինքն ժամկետ է տված մասնավոր սեկտոր։ Ստենից դումա հարց առաջանում, ինչի ենց մասնավոր աշխատողներին, մասնավոր սեկտորի աշխատողներին այդպիսի հնարավորություն է տված։ Էլի խտրականություն է փաստորեն։ Խտրական, որշակի տնտեսական քաղաքական հիմքեր կա դրա հետ կապված։ Քաղաքական հիմքեր, որ այս քաղաքացիական շարժման հիմքում մեծամասն մասնավոր սեկտորի, IT ոլորտի, մնաց անպայման չէ IT, բոլոր հիմնական մասնավոր սեկտորի, պետական ոլորտի աշխատողները բավականին պասիվ էին մասնակցում, չնայած մենք արմավիրում ենք չմոռանանք օրինակ ատոմակայանի աշխատակիցները, որոնք դուրս եկան փողոց, որը բավականին լավ ողջուն էլի քայլ էր, մեծ կոլեկտիվ, 500-ականոց կոլեկտիվ դուրս եկա փողոց, բազմաթիվ էլի կոլեկտիվներ դուրս եկան պետական սեկտոր, բայց ամեն դեպքում ուշակի պասիվություն կար պետական սեկտորի կողմից։ Մի հետաքրքիր հանգամանք, երբ որ 1974 թվականի, ասում ենք ինչու եք ընտրել 1974 թվականը, եւ դրանից, այսինքն 74 ու դրանից հետո, մենք բացատրում ենք, որ մենք ունենք հաշվարկներ, ակտուարական, ակտուար մաթեմատիկական հաշվարկներ, որ միայն 23 տարու նվազագույնը 23 տարի կուտակելու դեպքում է, որ դու կարող ես ստանաս լավ թոշակ։ Հիմա հարց առաջանում, եթե դուք 3 տարով հետաձգում եք, այսինքն ձեր հաշվակների մեջ պիտի խնդիր առաջանար, ճիշտ է։ Այսինքն այստեղ մի հակասության մեջ են, որ տեսնում են, որ զուտ քաղաքական որոշումը կայացվել, շարժումը որոշակի զսպել, այսինքն թույլատրել, այսինքն մասնավոր սեկտորին տուն ուղարկել, մեղմ ասած։ Մյուս հանգամանքը, որ այս որոշումը հնարավորություն տվեց իրականացնել, բյուջեով 2014 թվականին նախատեսված է, որ մոտ 21 միլիարդ դրամ պետք է պետությունը ներդնել մասնավոր կենսաթոշակային ֆոնդերում, 21 միլիարդ դրամ։ Այն դեպք 250,000 քաղաքացիների դեպքում, որ հունվարի 1-ից պետք է մտնեն։ Այս համակարգի դեպքում 250, եթե պետական սեկտորն ամենակ մտնում, լավ, մասնավորն է մտնի, 100,000 է գալիս, 100,000 մասն։ Այս դեպքում պետ բյուջեն որոշակի խնայողություն է ապահովելու, այսինքն 21 միլիարդ էլ չի տա մասնավոր ֆոնդը 5%-ներ, որ գալիս է, այլ 10 միլիարդ էլ, այսինքն այսի պետական ներկառավարության, ինքնակ կառավարության համար որոշակի միջոց է նաև խնայողություն անելու, որտեղ հիմա լուրջ խնդիր կա նաև հավաքագրման գումարների հավաքը, այսինքն սա բազմաթիվ, այսինքն սա կոնկրետ իրավիճակի հետ կապված լուծում է, այսինքն որ նայում ես տնտեսական իրավական հիմնավորություն չես տեսնի, բայց զուտ իրավիճակային լուծում է։ Շնորհակալություն, պարոն Ղազարյան, ձեզ մի հարց տամ, հետո հնարավորություն տաք նաև սրահում նստածներին հարցեր ուղղել։ Ինձ հետաքրքիր է, այ մարդու իրավունքների տեսանկյունից որոշակի խնդիրներ առաջանում են, իրավունքի ոտնահարման դրույթներ կան, եւ հենց առաջինը խտրականության առումով, եւ հին օրենքում, եւ ներկա, արդյոք դա հետագայում, ասենք, եվրոպական դատարան դիմելու հնարավորություն տալիս է, հիմքեր կան։ Ես վերջերս ավարտեցինք 12 օրվա դասընթաց հենց խտրականության թեմայով փաստաբանների համար, եւ բավականին շատ հիմա ձեռնարկներ կան։ Այստեղ խտրականություն կա, եւ դուք ասում եք, պետք է ելքեր փնտրել, սահմանական դատարան նորից տանել այս օրենքը վիճարկել։ Այո, դա պետք է շատ զգուշությամբ անել, որպեսզի չկրկնել իրավունքի մասին հարցը, որտեղ ՍԴ-ն առանց քննության թողի, բայց նոր օրենքում կա խնդիր, որը չի կրկնում, եւ եթե կան այստեղ իհարկե կան 74 թվականի հունվարի 1-ից, այո, ուրուշադրերը կարող են դուքել հանդիսանակ այդ անձը, որը կտանի դատարան գործը, հետո կհասցնի ՍԴ-ը։ Ուրեմն այստեղ կարելի է վիճարկել, այո, կա արդեն սկսած ծրփուհի, այո, ծրփուհի սակսեն գործի սխալ ազգանը, ինքը սկսել է դատական գործը հարուցել, կապված սոցիալական վճարի առաջին աճանումը, գործը նա նախատեսում է նաև գնահատի Եվրադաշկին, այդպեսի նախադեպ կա նոմա ձևակերպները ճիշտ է, ուրեմն խտրականությունը ունի հստակ իրաբանական սահմանումը, դեֆինիցիան, որ ասում է խտրականությունը դա նույնանման մոտեցում է, կներեք, տարբերակված մոտեցում է էապես նույնանման վիճակում գտնվող անձանց նկատմամբ, առանց որևէ օբյեկտիվ հիմքերի և առանց որևէ ողջամիտ պատճառաբանության։ Հիմա մենք ունենք մարդկանց երկու խումբ, դա պետական սեկտորում աշխատող երիտասարդներ և մասնավոր սեկտորում աշխատողներ, տարբերակված մոտեցում է ցուցաբերվում նրանց նկատմամբ։
մեկին ասում է պարտադիր պետք է սկսեք վճարել, մյուսը ասում է 3 տարի ժամանակ ունեք։ Այսինքն եւ նրանք էապես նույնանման վիճակում են, որովհետեւ երկուսն էլ 74 թվականի հունվարից բարձր են, եւ այն որ իրենք մասնավոր կամ պետական սեկտորում են աշխատում, հիմա տեսնենք արդյոք դա էապես նույնանման է թե ոչ։ Հիմա շարունակությունը, ուրեմն տարբերակված մոտեցում առանց օբյեկտիվ հիմքերի։ Օբյեկտիվ հիմքը ո՞րն է, այ դուք նշեցիք, որ քաղաքական ենթատեքստեր։ Այս օրենքի նպատակի համար քաղաքական պատճառը չի կարող օբյեկտիվ հիմք լինել։ Օբյեկտիվ հիմքը կլինի, ոնց դուք նշեցիք, տնտեսական հաշվարկներ, որ 74 թվականը դա օպտիմալ տարիք է, որտեղ այսքան տարի ընթացքում դու այսքան կուտակես եւ այլն։ Դա հենց այդ համակարգի անհրաժեշտությունից բխող անհրաժեշտություն է, որը օբյեկտիվ է։ Իսկ եթե դու ասում ես քաղաքական արճակատումը մեղմելու նպատակով ես 3 տարի ժամկետ տամ մասնավորին, որտեղ մասնավորն է ավելի ակտիվ, այս օրենքի նպատակներից ելնելով դա օբյեկտիվ հիմք չէ։ Իսկ որտեղ չկա օբյեկտիվ հիմք, կա սուբյեկտիվ հիմք։ Իսկ որտեղ կա սուբյեկտիվ հիմք, կա կամայականություն։ Նշանակում է 3 այս տարբերակված մոտեցումը մասնավոր սեկտորում եւ պետական սեկտորում աշխատողների նկատմամբ էապես նինանման վիճակում են։ Դա այդ մոտեցումը կամայական է, այսինքն խտրական է։ Հասկա տեսեք, ես բանաձևով դուրս բերեցի ապագա համանդրական գանգատի հիմնական միտքը։ Հիմա պետք է այս գործը զարգացնել, հասցնել ՍԴ-ն եւ ՍԴ-ին առաջարկել մեկ հարց. արդյոք խտրական չէ օրենքում այդ դրույթը 81 հոդվածում, որը սահմանում է 3 տարվա կամ տարբերակված մոտեցում։ ՍԴ-ն ուրիշ ելք չունի, քան համալու հակասահմանդրական։ Եթե կրկին ՍԴ-ն ինչ-ինչ դավադրությունների զոհ չդառնա կամ այնքանով որքանով քաղաքականություն։ Նո, ինչև է, այն որոշումը պարտադիր կուտական, ինձ մի քիչ հույս տվեց, որ ՍԴ-ն եթե ուզում է ատամներ ցույց տալիս է։ Հիշում եք ինչ սկանդալ էր կառավարությունը։ Իսկապես նրանք շոկի մեջ են, որտեղ իրենց պլանները փլվեցին, ընդ ու մինչև վարչապետը ստիպաց հրաժարական տվեց, որովհետև տարիների աշխատանքը ընկավ ջուրը, հարկահավաքների, հարկադրումների գումարները եւ այլն։ Եթե ճիշտ ձևակերպում արվի, հələ ես մեկ հոդված է, սա միայն մեկ հոդված եմ ասում, այս օրենքում կարելի է շատ էլի հոդվածներ գտնել, բայց ես ինչ որ ես նշեցի, ամուր հաստատված հիմքեր ունի եվրոպական դատանի նախադեպային իրավունքից, հենց ՍԴ-ի որոշումներից, վճարաբեկ դատանի նախադեպային իրավունքից, այսինքն հիմքերը ամուր են, պետք է ուղղակի, որ դուք ասիք արդեն մի գործ կա, զարգացնել ճիշտ ձևակերպումներով, բանիմաց կերպով գործը հասցնել ՍԴ-ին եւ ասել կարծիք արտա եթե։ Հիմա ՍԴ-ն նորից փաստի առաջ կան եւ ուզի չուսի ինքը նորից այս օրենքին անդրադառնալ, այսինքն նորից եփած վիճակում կարելի է պահել այս խնդիրը։ ՍԴ-ի կամի փորձում ՍԴ-ի որոշման անդրադառնալ, ՍԴ-ի որոշման բավականին լուրջ խորը հետազոտություն է ընդհանուր կենսաթոշակային համակարգի, նա միջազգային փորձներություն ասեմ, ի պատիվ ՍԴ-ի բավական լավ որոշում էր կայացրել։ Հիմա խնդիրը նա որ համանրական արդարադատության իրականացումը, այսինքն որոշումը ինչքանով կյանքի կկոչվի։ Ես հավատացնում եմ, որ այս օրենքի նախագծում բազմաթիվ ՍԴ-ի մոտեցումներ ուղղակի անտեսվել են, օրինակ մի օրինակ վերեմ։ ՍԴ-ն նախատեսում է, որ կայուն կենսաթոշակային համակարգ ունենալը պայմանավորված է պետություն աշխատող գործատու եռամիասնության, այսինքն գործատուն ևս պետք է մասնակցի աշխատողի կենսաթոշակի կենսաթոշակ, այսինքն գործատուն ինչ որ ձևով մասնակցի։ Այս հանգամանքը անտեսվել է, շարունակվել է անտեսվել, այսինքն ՍԴ-ն դեռ պիտի տարվա վերջում ամփոփում անի, այսինքն տեսնի թե արդյոք իր որոշումը ինչքանով է կյանքի կոչվել կամ չի կոչվել, դա տարվավերջ պետք է անի։ Բայց ընթացիկ պահի դրությամբ տեսնում ենք, որ ՍԴ-ն ուղղակի մեկնաբանության դեպքում հասարակ մի նաև մի կետ է։ ՍԴ-ի որոշումը ասում է պետք է վերահաշվակ կատարվի սեպտեմբերի 30-ի դրությամբ։ Այն անձիկ, ով որ մինչև սեպտեմբերի 30-ը կուտակային վճարներ են արել, իրանց համար պետք է վերահաշվակ կատարվի։ Սակայն այդ դրա հետ կապված ևս նախատեսված է դիմում, այսինքն այն մարդիկ, ով որ դիմում գրողների համար մենակ վերահաշվակ կտարվի եւ գումարներ հետ կվերադարձվի, այսինքն ամեն մեխանիզմ նախատեսված է այս նոր օրենքով, որը ՍԴ-ի որոշումը, այսինքն ամբողջությամբ չկիրակ վերահաշվարկը նշված է համանրական դատան, որ պետք է վերադուք ավտոմատ արեք վերահաշվարկել, ինչու եք սպասում դիմումներ մարդկանցի ստանալ, որ իրականացնեն։ Այսինքն այս բազմաթիվ մեխանիզմներ կա այս օրենքի մեջ, որ թույլ չի տալիս ՍԴ-ի որոշումը ամբողջությամբ իրականացնել։
տեսնում։ Գուցե այդ համակարգը վերափոխելու համար ժամանակ է պետք, դա է պատճառը։ Այո, այս համակարգը ըստ էության պարտադիր համակարգ է Հայաստանի պայմաններում, ֆինանսական, սոցիալական, վարչական, քաղաքական պայմաններում դերևս հնարավոր չի ներդնել, որովհետև սա լուրջ խնդիրներ ունի, որը, ասենք, միջազգային փորձը նույն ուսումնասիրում են, տեսնում ենք այդ մարդիկ մի քանի տարի աշխատել են այս համակարգի ներդրման համար, որոշակի անընդհատ փոփոխություններ են արել, ու արևելյան Եվրոպայի երկրներից որոշ երկրներն ավելի Հունգարիան օրինակ հրաժարվել է այս համակարգից, Էստոնիան, Լիտվան, Լեհաստանը նպատակ սոցիալական վճարի, այդ կուտակային վճարի տոկոսն իջեցրել եւ այլն։ Այսինքն բազմաթիվ խնդիրներ կան, ոչ թե որ հեշտ համակարգ է սա։ Ու դրա համար նաև ամենակարևորը պետքա քաղաքացիների աջակցություն, իրազեկություն ու աջակցություն։ Քննարկումը սկսելուց առաջ փորձեցինք այս Արմավի զարգացման կենտրոնը փնտրել նոր կենսաթոշակային համակարգի վերաբերյալ ինֆորմացիա, տեղեկատվություն, բազմաթիվ պարզ որ մարզեր, այսինքն այստեղ ընդհանրապես ինֆորմացիա չեն ուղարկել դրա հետ կապված ռուսիկի, այսինքն մարդիկ տեղեկացվածությունը շատ ցածր մակարդակի այս համակարգի, կուտակային համակարգի հետ կապված։ Սա նաև խոսում է, որ համակարգը չի կարող աշխատել ցածր տեղեկացության պակ, բացի դա կուտակ այս նախատեսված ֆոնդերի տարբեր եկամտաբերության ֆոնդեր, ֆոնդերի ընդրության բան, բավականին գիտելիքները անհրաժեշտ ընդրություն կատարնակ, ցածր եկամտաբերություն, միջին եկամտաբերություն, բարձր եկամտաբերություն, այսինքն սա որոշակի մասնագիտական հմտություններ էլ անհրաժեշտ։ Այսինքն ուղղություն է։ Հիմա երիտասարդներին տանք խոսքը, թող իրենք իրենց հարցերով նաև կներկայանան ու կպարզենք մենք ինքներս, թե ինչ չգիտեն, ինչ խնդիրներ ունեն, որոնք ուզում են պարզել։ Խնդրեմ, միկրոֆոնը փոխեմ։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Ճիշտ ասած, ես վերջին շրջանում բազմաթիվ նմանաբով անդակ քննարկումների եմ մասնակցել եւ երբեւե կարող եմ ասել չի եղել դեպք, որ ներկայացվի իրավիճակը այնպես, ինչպես այսօր ներկայացվեց։ Շնորհակալ եմ ձեզ այդ փաստի հետ կապված։ Մի հանգամանք, որ ուրեմն պարտադիր սոցիալական վճար, եկեք նախապես ասեմ, որ աննպատակ պարտադրված նվեր փոխանակ այսպես ձևակերպենք, ուրեմն հիմնավորում ինչու։ Ուրեմն ես իրավաբան չեմ, իրավաբանական ձևաչափով չեմ պատկերացնում ես հարցի ուրեմն բավանդակությունը, բայց տնտեսական, տնտեսագիտական առումով հարցի մեխերը բավականին սուր են ու բավականին ոչ դիպուկ։ Մեզ այսօր որպես քաղաքացի, որպես այդ համակարգի կրող, որպես այդ համակարգի համար առաջին ռապ, որովհետև համապատասխանում է տարիքային ձևաչափ, առաջարկում են վաղվա այսօրվա գումարի վաղվա գնողունակություն։ Մեր տնտեսագետ բանախոսը կփաստի, որ դա երկու ճանապարհով է հնարավոր։ Առաջին, դու կամ պետք է խոստանաս, որ քո երկրում դու պիտի ապահովես գների կարուն մակարդակ, որը դա պիտի անի կենտրոնական բանկը, եւ երկրորդ, դու այդ գումարների շրջապտույտից պիտի ապահովես ավելի բարձր եկամտաբերություն, քան ինֆլացիայի տեմպերն են։ Համաձայն եք, ընկեր, որ այս երկու ճանապարհը կա այս իրավիճակը հարթելու համար։ Չենց ասեմ, օրենքով նախատեսված է նաև գումարների ինդեքսավորում ինֆլյացիայի մակարդակով, այդպիսի բան նախատեսված, կոմպետիցիոն իր վրա է վերցնում, եթե օրինակ եկավ այն պահը եւ դրա, այսինքն ձեր գումարները ամեն տարի պետք է ինդեքսավորվեն դրա չափով, այսինքն կոմպետիցիոն իր վրա վերցնում այդ պատասխանը։ Հիմա տեսեք, եթե վերցնենք օրինակ առաջին դեպքը, որ օրինակ ասենք կենտրոնական բանկը այդ կարողությունը տիապովի, ընկերներ, վերջին տասնամյակի շրջանում ամեն տարի կենտրոնական բանկը հայտարարել է մեզ, նույնիսկ ձեկուսներ կան, որ մաքսիմալ մենք ունեցել ենք 5.5-6% գնաճ։ Բայց հիմա եկեք տեսնենք, կա որևէ ապրանքատեսակ, որ վերջին 10 տարու ընթացքում գոնե 2 անգամ չի աճել։ Այսինքն իրանք խոստացած 6.5%-ով մենք ունենայինք մաքսիմում 65% գնաճ, բայց մենք այսօր ունենք գործակցով 2.5-3 անգամ գնաճ։ Սա արդեն նշանակում է, որ այդ մեթոդով իրանք չեն կարող տապահովել։ Երկրորդը, եթե դի ուրեմն օտար երկրի առնի թղթերում կամ որևէ ոլորտներում ներդրումներ անեն, որ երբ դի
Բերի ուրեմն ինչ եկամտաբերություն ինֆլացիայի տեմպերի զուգահեռ դա էլ իրանք չեն կարողանել, որովհետև երբ որ միջազգային այս արդյունքը նայում ես, շատ պարզ հասկանում ես, որ քո երկրի ինֆլացիայի տեմպերը 75,428 անգամ ավել է, քան այդ եկամտաբերությունը։ Ներողություն, մի հատ ուղղակի դիտարկում անեմ, որ օրենքով նախատեսված է, որ գումարները դիվերսիֆիկացված պիտի ներդնեն, այսինքն բոլորը չի դրվելու արտասահման, բոլորը չի, այսինքն դրականն էլ ասենք մենակ հաշվականը բան չան։ Հիմա իրենք հակադարձում են, այո, որ ընկերն են, մենք տեղաբաշխում ենք գումարները այնպես, որ տեղի ունենալու ռիսկի դիվերսիֆիկացիա։ Հիմա ասեմ ձեզ, ամենալավագույն սցենարի ուսումնասիրման դեպքում, եւ որը որ պետք է դիվերսիֆիկացնի այդ ռիսկը, ամենալավագույն սցենարի ուսումնասիրման դեպքում իրավիճակը հետեւյալն է, որ նույնիսկ այդ բաղադրում, ուրեմն մաքսիմում կարող են ապահովել տարեկան 10-12% եկամտաբերություն, որը ին վերանշած փաստարկի դեպքում առնվազն 30-30%-ից ավել լինի, 27.5%-ից ավել պետք է լինի, որ գոնե իրանք ասած ապահովի, ասինքն այս երկու մոդելն էլ չի աշխատում արդեն, հենց այսօր իրանք խոստանում են մի բան, որը պրակտիկայում անհնար է եւ իրանք տարիներ շարունակ չեն արել, սա որպես տնտեսագիտական առումով։ Բայց դեռ մեծ շատ կարևոր նախություն եմ ուզում, ինչքան էլ ուզում կարճ լինեմ, բայց այս թեմայով շատ այդքան կարճ խոսել չի լինում։ Ուրեմն հենց հիմա մի հատ կարճ ասնեմ, ցանկացած նախաձեռնություն, որը այս համակարգին դեմ կգնա, խնդրում եմ այս նկատի ունեցեք։ Շնորհակալություն, իսկ սրահում կա այնպիսի երիտասարդ, որ կարծում եմ, որ այս համակարգը շատ արդյունավետ է եւ այսօր կուտակելով ինքը կեսաթոշակի տարիքին հասնելով կունենա կստանա որոշակի գումար, որը կկոգսի իրեն արդեն առանց աշխատելու ստանալով այդ կեսաթոշակը ապրել։ Ես հարցնում եմ, ես բացեմ, դուք հաշվարկել եք ես մեթոդիկի արմատի մինիմալականացումների որքան մարդ պետք ներգրավի աղքատների շարքը։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ նշեմ, որ վերջին փոփոխված նախագծում ՀՀ կառավարությունը այդ հարցը կարծես թե օշակի լուծում տվել է, նախատեսել է նվազագույն աշխատավարձ ստացողների դեպքում գործատուն պետք է կատարի նպատակային սոցիալական վճար, այսինքն եթե մեր մոտ 50,000 նվազագույն աշխատավարձը, բոլոր աշխատողների դեպքում եւ պետական եւ մասնավոր աշխատավարձ, այսինքն նվազագույն աշխատավարձին ձեռ չի տրվելու, այսինքն այս նախաբերված նախագծով դա կա, նախկինում չկար, ի դեպ այս վերջի սա էլ համարական դատարանի որոշման ազդեցության տակ են արել այս փոփոխությունը։ Սա մի կարևոր նաեւ ուզում եմ նշեմ, որ հաշվարկների հետ կապված, որ արդյոք ինչքան կարող է կուտակե եւ այլն, կամ որ տարիքից կալակող, այսինքն համաշխարհային բանկը ունի պրոստ մոդել, որը ակտուարական մաթեմատիկական հաշվարկների միջոցով հնարավորության տալու ուշակի կանխատեսումներ անել, այսինքն 20 տարի հետո, 30 տարի այսքան աշխատավարձի դեպքում։ Սա այդ կապած Արտիկ Մինասյանը բազմաթիվ անգամ դիմել է կառավարություն, կենտրոնակ, ասել է՝ տվեք մի հատ, հլը մենք էլ հաշվենք, տեսնենք ձեր աշխատները ճիշտ է թե չկա, որ 74-ը կընտրեք կամ բա, չեն տալիս։ Ինֆորմացիա չեն տրամադրել մինչև հիմա, այսինքն սա էլ որոշակի ինֆորմացիայի խնդիր կա, հաշվակների խնդիր կա, տնտեսական հիմնավորման խնդիր կա։ Ես իրականում տեսնում եմ, որ բազմաթիվ պրոբլեմներ, պատասխաններ ես ինքս էլ չունեմ, որովհետև այդ հնարավորությունը չկա, հասանելի ինֆորմացիայի հասանելիությունը չկա։ Մի կարևոր հանգամանք, որ ուզում եմ նշեմ բյուջեի հետ կապված, այս համակարգի շնորհիվ բյուջեից որոշակի գումար անընդհատ դուրս գալու մասնավոր ֆոնդերին, օրինակ ասենք 2014-ին նախատեսած է 21 միլիարդ դրամ, որ պետք է գնար մասնավոր ֆոնդերին, սա որոշակի բեռը հանդիսանելու նաև պետական բյուջեի վրա, ամեն տարի այդ գումարները աճելու, ասենք մյուս տարի կարող է դա այդ գումարը դառնա 23 միլիարդ, այսինքն դուրս է գնալու մասնավոր ֆոնդերի ղեկավարման, այսինքն դա բեռը հանդիսանալու բյուջեի վրա մեր վրա, այսինքն եթե օրինակ կարելի էր այդ գումարով թոշակ ավելացնել, չի ավելացնելու, կամ կրթությանը պիտի ուղարկի, չի ուղարկի, այսինքն սա նաև խնդիր կա մեր պետական բյուջեի վրա մեծ ազդեցություն ունենալու։ Հիմա եթե այս համակարգին ինչքան շատ մարդ ընդգրկվի, այնքան բյուջեի
բերը թեթևանա, չէ՞, ես այնպես եմ ասում։ Չէ, ընդհանրացիկ բերը բյուջեի ավելանալու է, քանի որ բյուջեն պետությունը 5% դնելու է իրենց փոխարեն։ Իսկ 5% քաղաքացին է դնելու, 5%-ը պետական բյուջեից է գնալու այդ գումարները։ Իսկ պիտի նախատեսվի ինչ որ ձևով այդ գումարները առանձնացվի եւ տա։ Իսկ ինչքան քաղաքացիների քանակը ավելացավ, այնքան բյուջեի վրա բերը ավելանալու է։ Բայց չեք տեսնում, որ այստեղ բան կա, գիտե՞ք։ Ուրեմն պարադոքս կա։ Շատ կարևոր պարադոքս կա։ Ինչու է ուրեմն մեր պետությունը, մեր կառավարությունը շահագրգիռ համիտա բեռ ավելացնի, բայց ես նախագիծը արյան կնով կյանքի կոչել։ Որպեսզի վաղվա քաղաքացիները կարողանան ապահովել իրենց։ Հիմա տեսեք, վաղվա քաղաքացիները բյուջեի միջոցով են ապահովում, բայց իրենք բյուջեի արտահոսքի շնորհիվ են ուզում տանել։ Ինչու՞։ Որովհետև բյուջեի արտահոսքից մասնավոր տիրույթ, մասնավոր տիրույթներում ուրեմն կառավարելիությունը գտնվում է կոնկրետ ձեռքերի տակ։ Ներողություն, ինձ թվում է երկար չպիտի խորանանք, ուղղակի կարճ ասենք, որ այս նախագծով պետությունը նպատակ ունի երկար փողեր ստեղծել։ Իր նպատակը ֆինանսական շուկան զարգացնել ավելի շատ, քանստե կեսատոշակային հարց, իմ կարծիքով եմ ասում, որ սա հատկապես այն դեպքում, որ կենտրոնական բանկն էր այս նախագծի հիմնական ջատագողը բերողը, ցույց է տալու, կենտրոնական բանկի վրա դրած չի կենսատոշակային խնդիրը լուծի, իրան պետք է ֆինանսական համակարգը զարգացնի։ Այսինքն ըստեից է գալիս, որ իրանց նպատակը երկար փողերի ստեղ ֆինանսական հատվածը զարգացնել։ Այս դեպքում միապ էլ հարց ու ես միստեմ։ Լսենք պարոնալերա։ Լավ։ Չէ, բան չկա, ես ուղղակի անդրադառնամ այդ հարցին, բյուջետ կապված իրավաբանության տեսանկյուն և ՍԴ-ի որոշման տեսանկյուն։ Ուրեմն ՍԴ-ն իր որոշման կարծիքը արտահայտ, որ եթե խոսքը պարտադիր գանձվող գումարի մասին է, սահմանության 45-րդ հոդվածով, դա միայն այն դեպքում, եթե կա հանրային իրավահարաբերություն, բանը, սերունդների համերաշխության սկզբունքը։ Իսկ կուտակայինի դեպքում չկա հանրային իրավարաբերություն, որտեղ դու գումարը քո համար ես վճարում, ոչ թե հանրության։ Նշանակում է, այդ գումարները պետք է բյուջեի կողքով անցնի, բյուջե չպիտի մտնի, բյուջեն չպիտի ծանրացնել։ Այսինքն իրավարաբերությունը ձևավորվում է վճարողի, գործատուի որպես հավաքողի և այն կառավարչի միջև, որը պետք է գումարը պտտեսնի, որը կարող է լինել արտասահմանյան որևէ կազմակերպության, այսինքն ոչ թե բյուջեի կողքով պետք է անցնի։ Հիմա ես որ ասացի, այս նոր օրենքով այդ երկու գաղափարները զուգամիտվել են, ստեղծվել է մի ոնց ասեմ, մուտանտ։ Մուտանտ, դրա համար աղավաղվել է մի կողմից։ Մի կողմից ես գումարը վճարում եմ իմ համար, բայց ինչու է բյուջե մտնում։ Բյուջե պետք է մտնի այն գումարը, որը գնում է հանրության համար։ Հարկերը հանրության համար է, չէ՞։ Տուրքերը այդ ոստիկանության կապված, բոլորը հանրության համար, դրա պետք է մտնի բյուջե։ Ու թող բյուջեն ծանրաբերմի, թող բյուջեն ծախսերանի, որտեղ դա հանրության համար է։ Բայց եթե ես ինքս իմ թոշակն եմ զարգբանանում, կուտակում, ըստ ՍԴ-ի դա չպիտի մտներ բյուջե, բայց ՍԴ-ն մի միտք էլ է արտահայտել, որով ասում եմ ինքը ոնց որ ֆորմուլա է տվել, թե ապագա օրենքը ոնց գրեք, որպեսզի խուսափեք, չգիտեմ, բախումներ։ Նա ասել է, այ եթե այդ գումարները անունը դնես սոց վճար և 10 բյուջեին, ապա ազգային ժողովը կվերահսկի, ասեմ բյուջեն, որ ավելի լավ է, կառավարությունը կվերահսկի, որ ավելի լավ է, ասեմ կոմպրոմիս, որից բոլորին դուր չի գալի, որովհետև չես կարող մի կառավարությանը վստահել, եթե որ նա մեկ տարի խափում է, որ գազիկին իրականում բարձրացել է, չէ՞։ Մենք մեր կարը, ես օրինակ իմ կառավարությունը չեմ կարող վստահել, ոնց վստահեմ 25 տարի հետո։ Բայց Միացյալ Նահանգներ, ես Միացյալ Նահանգների մի 4 տարի հարկ վճարել եմ հանգամանքների բերումով և կորցեց այդ գումարը։ Բայց ես 4 տարի եմ վճարել, այդի 10 տարի վճարել, որ նոր արդեն ձևավորվել իմ մոտ թոշակի իրավունքը։ Միացյալը տեսեք, 10 տարի է, Միացյալը խոշոր պետություն է, հարուստ պետություն, բայց կանխատեսելիությունը 10 տարի է պահում, ոչ ավել։ Մենք պահում ենք 25 տարի, որը շատ ավելի քիչ ռեսուրսներ ունի, քան Միացյալ Նահանգները, դրա համար ժողովուրդը անհանգստացած է։ Արդյոք 25 տարի հետո կանխատեսելի կլինի, որ կստանամ են գումարը, որ դուք նախատեսել եք իմ համար։ Դրա համար կներեք, գումարը, որ մտնում է բյուջե, այն համար հարց առաջանում, ինչ կապ ունի բյուջեն ստեղ, եթե դա իմ գործատուի և այդ բանի ֆոնդի կառավարչի միջև է իրավահարաբերություն, նշանակում է դուք անունը դրել եք մի բան, մեխանիզմը բոլորը սարքել եք մեկ այլ բան։ Այս
Պարոն, բայց ի վերջո կյանքը անթաց առաջ է գնում, որ օրենքների փոփոխության հնարավորություն կա, սա այսպես խարացած չէ։ Գուցե գործնականում կիրառության ընթացքում տեսնեն, որ այստեղ խնդիր կա եւ մասնագետների առաջարկությամբ փոփոխություններ կատարեն։ Ի վերջո բոլոր երկրներում, որտեղ որ կիրառվել է այս ուտակային համակարգը, չասեմ պարտադիր կամ կամավոր, ընթացքում անընդհատ որոշակի փոփոխություններ կառավարությունը կամքով չի կատարի, միջև չլինի հանրային պահանջ, հանրային ընդվզում։ Իրաբանությունը միշտ ճկունությունը ապահովում է, մարդու իրավունքներ ճկունությունը ապահովում է, ուղղակի պետք է քաղաքական կամք լինի։ Ես մի օրինակ բերեմ, կարող եմ սխալվեմ։ Ես լսել եմ, որ Ռուսաստանում պարտադիր կուտակային վճարները օգտագործվել են Ղրիմի վրա։ Ճիշտ է։ Դա արդեն այլ խնդիր է։ Չէ, այլ խնդիր չի, դա մեր խնդիրը, ոչ քաղաքական հարց չի։ Դա մարդու իրավունքների հարց է, դա կանխատեսելիությունն է, այսինքն որտեղից երաշխիք, որ այդ գումարները կառավարությունը 25 տարի կօգտագործի այն նպատակով, որ նպատակով կա, այդպեսի երաշխիք կլինի, եթե գումարը չմտնի բյուջե։ Ես մի անդրադառնալ մասնավորից, այն մասնավորը 100% կամ 80% իր գույքով պետք է պատասխանատու լինի, եթե հետագայում չկարողանա ինձ վերադարձնել ինձ վճարած գումարը։ Իսկ բյուջեից ես չեմ կարող վերցնել։ Ով է այսօր, ես մենք նաև փաստաբանական գրասենյակ ունենք, բոլոր անած ձեռնարկատերը կասեն, բոլոր կազմակերպությունները կասեն, եթե մի գումար մտնում է բյուջե, այլևս հետ չես կարող ստանալ։ Եթե հավելա գերավճարով են անում, դա չգրված օրենք է, դա չգրված օրենք է, գումարը մտա բյուջե, հետ չես ստանում։ Այնքան բարդությունները հետ է կապված դրա համար, այստեղ հանրային իրավարաբերություն չկա, սա չպետք է գումարը մտնել բյուջե, բայց սա դեն ասում է, որ քանի որ ազգային ժողով վերահսկում է, դա լավ է, շատ լավ։ Այդուկում մեխանիզմները թող տեսանելի լինեն, կանաչի մեխանիզմը մասին եմ խոսում, Ռուսաստանի Դաշնության հենց օրինակին եմ ուզում առիադառնամ, նրանց մոտ ներդրվեց այս համակարգ 2003-2004 թվականներից ներդրվեց, մինչև 2013 թվականը գործում էր ոնց որ մեր մոտ, այսինքն որոշակի գումար գնում էր կուտակային վճար ֆոնդերում կուտակում է։ 2013 թվականի վերջում նոյեմբերին նրանք փոփոխություն արեցին, ըստ որի սոցիալական, իհարկե սոցիալական վճար, սոցիալական վճարի մի մասը դու իրավունք ունես, մտնում է բյուջե, այդ սոցիալական վճարի մի մասը դու իրավունք ունես տանես մասնավոր ֆոնդերին 10 անձը, այսինքն 10% ընդհանուր սոցիալական վճարը դու իրավունք ունես 5% այդ 10%-ի տանես դնես մասնավոր ֆոնդերում։ Հա, եթե չես տանում մասնավոր ֆոնդերին, պետությունը առաջարկում է քեզ բալային սխեմայով կենսատոշակային համակարգ, որն ինչ է նախատեսում։ Բալային սխեմայով, այսինքն դու պետական թոշակ ստանաս որոշակի տարբերակը, որի հիմքում կլինի քո տարիքը, թե որ տարիքում ես գնալու թոշակի, ինչքան կուտակում ես արել այդ գումար, ինչքան կուտակում ես արել, ինչքան շատ ես կուտակել, այնքան ավելի շատ ես թոշակ ստանալու պետական թոշակի մասին։ Այսինքն պետությունը այլ ընտրանք կա, ասում է, նայ, ես քեզ այս համակարգն եմ տալի պետական բալային համակարգով, եթե այդ գումարին մոտ թողես, կարաս տանես 5%-ը քո ուզած, քո ռիսկերով, չափով, քո մասնավոր ֆոնդերում պտտեսնես։ Այսինքն հստակ այլ ընտրանք կա, որ դու կարող ես ընտրես պետական կեսատոշական, թե մասնավոր։ Մենք հենց այս համակարգը, ասեմ, փոփոխությունների ժամանակ Հայապահական Դաշնակցությունը առաջարկեց այլ ընտրանքային կեսատոշական համակարգի սկզբունքները, որոնց 15 սկզբունքն է, որի մեջ հիմքում ընկած էր այս իմ ասած գաղափարը, նաև դրած էր կամավորության հիմքում, այսինքն մենք նախ առաջինը եկամտային հարկից պետք է առանձնացնենք սոցիալական վճարը, դա մեկ, այո, դա մեկ, երկրորդը այդ սոցիալական վճարը, այդ սոցիալական վճարի հաշվին կարող էր քաղաքացին վերցնել գումարը տանել մասնավոր ֆոնդ, այսինքն ենթադրենք այդ դրա մեջ 24.4%-ի մեջ 7% է, 4%-ը թող ինքը տանի մասնավոր ֆոնդ, եթե ցանկան, որպես այլ ընտրանկային տարբերակ եմ առած, ու բազմաթիվ խթանման համակարգեր կա, որը խրախուսում է, որ ինքը 4%-ը տանի, որ ինչպես ասած երկար փողերի այդ համակարգը, այսինքն սա դաշնակցության մոտեցումն է, որ ինքը առաջարկել էր ազգային ժողովին, որը ուղղակի չքննարկվեց, որովհետև իրանց պետք է այս համակարգը առաջ տանել, այս ֆոնդերին չնեղացնել։ Սա որպես այլընտրանքային մոտեցում է, որ կա, այսինքն միջազգային, Ռուսաստանի
Չէ, չունեն գո առաջարկ որպես։ Ներողություն, մի հարց, իմ ամերիկացի ինժեներ, ամերիկացի ինժեներ մեկ ասում էր, ամեն ինչ ձեր մոտ Ռուսաստանից է վերցրված։ Բանակի համավանակի համակարգը, էներգետիկ համակարգը, ասում էսի՞ չեք վերցնում Ռուսաստանից։ Այսինքն Ռուսաստանին ավելի լավ է, հա, այլ ընտրանքային մոտ։ Այլ ընտրանք բայց դասեք ինչ արեն, դասեք նշվեց բազմաթիվ այլ ընտրանքների մասին, որը քաղաքացին հնարավորություն է տալիս ինքը կառավարի իր գույքը, չէ՞, որ Ռուսաստանի համար։ Մենք այդ բոլոր այլ ընտրանքները հանել ենք, դրա տեղը նշել ենք, որ լավ, եկեք մենք այս երկու համակարգը միացնենք իրար, ստեղծենք ոնց ասի, հիբրիդ, դրա փոխարեն մենք տալիս ենք ձեզ երաշխիք, որտեղ մենք հսկելու ենք այդ գումարը, որ գումարը մենք 25 տարի հետո ձեզ կվերադարձնենք։ Երաշխիք պետք չէ տալ, պետք է տալ այլ ընտրանքներ, որ քաղաքացին կարողան իր գույքը կառավարել 4%-ը տանեն տամ մասնավորին եւ այլ եւ այլ, միշտ այլ ընտրանք։ Այս օրենքը կրկնում եմ, այլ ընտրանքների փոխարեն տալիս է դատարկ երաշխիքներ, աննը դրել է այլ ընտրանքային, բայց մեխանիզմը պարտադիր է։ Երաշխիքների մասով, եթե կարելի մի երկու խոսք ասեմ, նախատեսված օրենքով պետությունը երաշխավորում է բոլոր կուտակային միջոցները ինդեքսավորված ինֆլյացիան աչքի առնելով։ Սակայն մի հարց առաջանում, պատկերացրեք այդ գումարը, մենակ առաջի տարում նախատեսվում էր մոտ 50 միլիարդ դրամ գումար պետք է այդ ֆոնդերում հայտնել, որը մոտավորապես 120-130 միլիոն դոլար է։ Մի 10 տարի հետո այդ գումարը ենթադրենք դարձավ 1 միլիարդ, 2 միլիարդ։ Ու հանկարծ ճգնաժամը, մեր բյուջեն այդքան փող որտե՞ղ է իսկարատա երաշխավորի այդ գումարների վերադարձը։ Սա գրված է, լավ գրված է, բայց պրակտիկայում որ նայեք, ու մեկ էլ բյուջետային համակարգի մասին օրենքով, եթե չեմ սխալվում, 11-րդ հոդվածն է, նախատեսվում է, որ բյուջետային երաշխիքը չի կարա լինի բյուջեի եկամուտային մասի 10%-ից ոչ ավել։ Այսինքն, ենթադրենք բյուջեն 800 միլիարդի հարկ է հավաքում, դրա 80 միլիարդի չափով կարա բյուջեն երաշխիք տա։ Այսինքն, տենց որոշակի հակասությունները կան, ինչ չի, որ ամբողջ գումարն է իրար։ Ու բացի դա, մի հատ նաև Արա Խանջյանը, ամերիկահայ լավ փորձագետ այս համակարգի, մի հետաքրքիր բան ասեց։ Կա 3 տեսակի ֆոնդ, ճիշտ է, ցածր, ռիսկային, միջին ու բարձր։ Ես որպես երիտասարդ նախընտրում եմ, այսինքն երիտասարդ բարձր ռիսկային, երիտասարդությունից երիտասարդական նաև այդ ավելից ելնելով բարձր ռիսկային դնում եմ ֆոնդերի մեջ, մեկ տանում եմ դա, կորցնում եմ այդ գումարը։ Ինչի՞ պետք է այն քաղաքացին, օրինակ Տիկին Քալանթարյանը, որը պահպանողական ֆոնդ է ընտրում կամ պահպանողական, ին փոխարեն իր եկամուտների հաշվին ինչ փոխհատուցի։ Այսինքն ես մտնում եմ ռիսկային գործակների մեջ, բայց դուք մեկը բոլորը ամբողջ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ինձ պիտի հատուցեն։ Այսինքն սա էլ է, այսինքն ես եմ չընտրում ֆոնդեր, ես ընտրում եմ բարձր ռիսկային ֆոնդ։ Ու ըստ մի հանգամանք, ինչի պիտի մենք ընտրենք այս դեպքում ցածր ռիսկային ֆոնդ, եթե մեկը կորցնելու բան չունենք։ Բոլորըս է պիտի գնանք ամենաբարձր ֆոնդերը, ռիսկային ֆոնդերը ընտրենք, մեկը կորցնելու բան չունենք։ Պետությունը երաշխիք, մաքսիմում կորցնելը չստացած եկամուտներն է, դա նորմալ է։ Բայց բոլորը գնան ընտրեն, երևի պետությունը այս դեպքում մի այլ տարբերակ մեխանիզմ կգտնի, որպեսզի բանկը ընտրեն կամ չգիտեմ փոփոխություն կանեն։ Պետությունը ասում է, քո ներդրած գումարի չափով, 5%-ի չափով ու դա ինֆլյացիան երաշխավորումը։ Ստե կորցնելու միակ չափը պետության 5%-ն է։ Իսկան պետությունը մենակ, այսինքն այս դեպքում մենակ քո պետության 5%-ը դու հնարավորություն ես կորցնես, եթե բարձր ռիսկային գործակների մեջ մտնես, էլ։ Այսինքն այս էլ որոշակի երաշխիքները, եթե նայում ես անարդյունավետ կարալին, ինձ թվում է նաև որոշակի նաև անարդար։ Երբ որ դու քաղաքացին ինքը որոշի վերցնի այդ գումարը տանի մասնավոր ֆոնդին, ինքը իր ռիսկերը ինչ ուզում է։ Շնորհակալություն, այստեղ հարց կար։ Ես նորից ուզում եմ շնորհակալություն հայտնել, քանի որ նմանատիպ քննարկումների անհրաժեշտությունը շատ կա եւ միգուցե նույնիսկ այն լավ ձեռքբերումը, որ մենք ունենանք այս ֆոնդի ստեղծման հարցում, երիտասարդությունը դրանից տեղեկացված չի
եւ պետք է բազմակողմանի եւ բազմակարծիք քննարկումներ անել մարզերում եւ զարմանում եմ, որովհետեւ նշվեց, որ բավականին ֆոնդեր են դրամադրվում, որպիսի լայնածավալ նմանատիպ քննարկումներ անեն, բայց թերևս մենք դրան տեղյակ չենք եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեդիա կենտրոնին, որը արձագանքեց մեր հրավերին եւ նման հնարավորություն ստեղծեց մարզում։ Ես ուզում եմ նման մի հարց տալ։ Երբ որ ժողովրդագրական տվյալներով ենք նայում, հիմա մենք ոնց ենք, մեր սերունդը աշխատում է, վճարում է սոցիալական վճարներ, եւ այդ սոցիալական վճարների հաշվին այստեղ նստած են մեր աշխատանքի վետերանները, նրանք ստանում են կենսաթոշակ։ Եվ գալու է ժամանակ, որ երբ որ մենք ենք անցնելու կենսաթոշակի, մեզ հետևող սերունդը բավականին քիչ է, եւ այդ ֆոնդը չի բավարարելու, որպեսզի մեր կենսաթոշակային ֆոնդը ապահովի։ Այսինքն պետք է գտնենք մի ճանապար, որովհետև ես տարիներ շարունակ վճարելով բարձր սոցիալական վճարներ, միգուցե կգամ կհասնեմ այն տարիքի, որ պետությունը չի կարողանա ինձ գոնե մինիմալ կենսաթոշակը ապահովելու։ Խնդիրը կանում է նրանում, որ եւ տեղեկատվության ցածր մակարդակ գոյություն ունի, եւ վստահության, հա, վստահության, ու հենց այս գործընթացին սկզբի բաղադրիչը պարտադիր բառը արդեն իսկ այդ համակարգի նկատմամբ ամբողջ վստահությունը կոտրեց։ Մենք չգիտենք ինչ տիպի ֆոնդեր են կառավարելու մեր գումարները։ Միգուցե ես չեմ հասկանում, ինչ են նաև այդ ֆոնդերը գաղտնի պահվում, եւ այդ ֆոնդերը իրենք իրենց պատմության մասին մեզ չեն ներկայացնում։ Օրինակ, վերջերս, երբ որ իմ աղջիկը ինքը նույնպես մտնում է այդ համակարգի տակ, ասաց, որ Հայաստանում կա մի ֆոնդ, որը աշխարհում ամենալավագույն կառավարիչներից մեկն է, եւ ես ուզում եմ, որ իմ այդ կենսաթոշակային այդ ապահովագրությունը այդ ֆոնդի հետ, հա, պայմանագիրը կնքեմ։ Ուզում եմ ասել, չկա այդ ֆոնդերի մասին մեզ տրվող գաղափար։ Իհարկե, այդ ներեցեք, որ ընդհատում եմ, այդ տեղեկատվությունը մամուլում հրապարակում է, որոշակի այլ հարց է, որ մարզերում լիարժեք իրազեկված չէ։ Ես մեկ սեզոն հունվար ամսին ինչու որոշում կայացրեց անհա ոնց միջոց կիր առաջ է, նպատակ այն է, որ քաղաքացիները իրազեկված չեն համակարգի վերաբերյալ, իսկ դա մարդու հիմնարար իրավունքին է շոշափելում, դա կանխատեսելության իրավական որոշակության սկզբունքն է, եւ ես առանձնանալ ասել, որ արդեն ՍԴ-ն որոշչապով կանխորոշեց իր հետագա որոշումը, այսօր իրավիճակը նույնն է, իրազեկումը ոչ բավարարչապով է իրականացվում, եւ դա էլի մարդու հիմնական իրավունքի հիմնարար իրավունքի խախտման հարցը բարձրացնում։ Իսկ ՍԴ-ն միշտ ասում է, եթե հիմնարար իրավունքն է խախտում, ուրեմն ինչ պետք է սարի, ոչինչ պետք է տեղի չարժի, մինչև այդ իրավունքը չվերականգնես։ Այսինքն այո, իսկապես շատ լուրջ խնդիր է, որը իշխանները նույնպես շրջանցում են։ Պարոն Ղազարյան, իսկ գուցե նաև պետք է լինի մարդու ցանկությունը իրազեկված լինելու, գուցե երկկողմանի պիտի լինի, նախ պետք է այդ իրազեկեն, եւ պիտի պահանջ լինի, ցանկություն լինի, որ իրազեկվի։ Այդ ցանկությունը, այդ թվում է 80% դեմ են այս համակարգին, ամենալավ իրազեկվածությունը, այսինքն եթե գուցե դեմ են, դա է պատճառը, ես հակառակ չեմ ուզում իրազեկվածին։ Ես կարծում եմ, եթե լավ ճիշտ իրազեկեին, մարդիկ կողմ կլինեին, ուղղակի լավ չեն իրազեկված ու վախենում են։ 5-6% գումարը մեզ չէ, 5% մեկ, երկրորդ դա տալիս է ինչ-որ, դա վատ համակարգ չէ, դա վատ գաղափար չէ։ Ուղղակի իշխանները չեն ուզում իրազեկել, որովհետև այնտեղ այդ պարտադիրը ուզում էին սղացնել, էլի դրա համար։ Բայց իշխանության, եթե իշխանության ներկայացուցիչները պնդում են, հատկապես հիմա, որ իրենք մարզերում բազմաթիվ քննարկումներ են կազմակերպում, այդ թվում ինձ ասացին, որ իհարկե իշխանության, այսինքն հիմնադրամի ներկայացուցիչը հավիրել է, ով չեր ցանկանում գալ այս կարգի, տարբեր բազմաթիվ այլ կարծիքներ, այլ ընտրանքային տարբերակներ առաջարկում եւ այլ կարծիքներ հայտնողների հետ քննարկում անմասնացել։ Չէ, իրենք ասացին, որ այո, Արմավիրի մարզում եղել են քննարկում, հանդիպում եղել է։ Ես այդ դեպքում գուցե կամ ձեր կողմից, մարզի երիտասարդության կողմից այդպիսի մեծ ցանկություն չի եղել իրազեկված լինելու, կամ էլ ինչպես պարոն Ղազարյան ասաց, այնպես չեն իրազեկել, որպեսզի իսկապես ձեզ համար ընդունելի, հասանելի լինի։
Մեր կազմակերպությունը մարզում գործող առավել ակտիվ կազմակերպություններից մեկն է, երևի բոլոր այդ մասին կվկային։ Ես տվյալ իրազեկման մասին միայն հետո մամուլիս տեղեկացա, որ Արմավիրում նմանատիպ մի քննարկում է եղել ու նույնիսկ հրավերների մասին մենք տեղյակ չէինք։ Եվ ուզում եմ պարոն Ղազարյանի ասածին անդրադառնալ, արդյոք մարդիկ ցանկություն ունեն այդ իրազեկվելու այդ համակարգի մասին, երբ որ մենք հրավերը տարածում էինք, պետական համակարգում աշխատող երիտասարդներն ասեցին, որ մեզ չի հետաքրքրում, որտեղ այսպես թե այնպես մենք այդ 5%-ը արդեն մուծում ենք։ Այսինքն ուզում եմ անդրադառնալ նրան, որ անտարբերությունը չէ, որ դու այդ 5%-ը մուծում ես, գոնե ավելի շատ պատկերացում չունենաս, թե այդ 5%-ը ինչ ա գնում, ինչպես կառավարես, ինչպես վերահսկես։ Դրա համար ես ուզում եմ ասել, որ այդ իրազեկվածությունը, հա, մասնավոր սեկտորի աշխատողները այսօր այստեղ են եւ ուզում են այդ մասին լսել, որովհետեւ նրանք դեռ 3 տարի ունեն մտածելու, թե ինչ են անելու, բայց այդ անտարբերությունը ինձ թվում է պետք է վերականգնվի, որովհետեւ ինձ թվում է այն մարդը, որ արդեն մուծում է, ինքը ավելի շատ պետք է փորձի իրազեկվի, արդյոք ուր է գնում իր գումարը եւ ինչպես ինքը վերահսկի իր գումարին, հա։ Այսինքն իրազեկված լինելու շատ մեծ ցանկություն կարծես չկա։ Կարծես չկա։ Ցանկությունը առաջանա։ Հենց ցանկությունը։ Եթե լավ իրազեկի, ասես, քմեկ ինչով է զբաղված, տարիներ շարունակ։ Հիմա է, չէ՞, սոցիալական գովազդի անցել է իր մեկ տարի։ Համեկով ես գրեթե չեմ հիշում 2010 թվականից սկսած, երբ որ ինքը 15 չէ, այսինքն 11-ից պետք է սկսել իր ազեկումը, որսի 14-ի հունվարից մենք անցնում ենք համակարգին։ Նույնիսկ 13-ի դեկտեմբերին իր ազեկում չկար։ Մինչդեռ 50-ից ավել օրենքներ էին փոփոխվել, քաղաքացիները ուղղակի տեղյակ չէին։ Եվ գիտեք ինչ մնացած։ Խնդիրը կանոնը նրանում, որ օրինակ իմ համար շատ հետաքրքիր է, երբ որ ծանոցում էին ստանում, թե որ ֆոնդին եք ուզում, մենք ձեր փոխարեն ընտրենք, եթե մի հատ այդպես ուսումնասիրություն անենք այդ պետական համակարգում աշխատող երիտասարդների մեջ, դժվար թե գոնե 20%-ը ինքնուրույն ընտրածել մի այդ ֆոնդը, էլի ավտոմատ բոլորը ընտրվել է, այսինքն այստեղ հենց այդ խնդիրն է խոսում, էլի ինչքանով են իրանք իրազեկվել, ինչքանով են այդ ֆոնդերի մասին իրանք տեղեկացվել, այսինքն այդ ավտոմատ խոսելը հենց իրենց անտարբերությունից է գալի, եւ ինձ թվում է դա հենց այդ պարտադիր պայմանը դնելու դեպքում, այսինքն եթե դու ինձ պարտադիր պահում ես, ինչ ուզում ես արա, էլի իմ կամքով չի ընտրվում։ Եվ շնորհակալություն Արտյոմա, մի հատ կուզենամ անդրադառնամ հանրային իրազեկության մասով։ Միջև ցանկություն լինելը քաղաքացիներ գոյությունի օրենքի պահանջներ, բազմաթիվ նախագահի հրաման, կառավարության որոշում, որոնք նախատեսում են, որ օրենքներ ընդունես, պետք է հատկապես այսպիսի նշանակ պետք է հանրային քննարկումներ կազմակերպել։ Ըստ էության չի պահպանվել սա։ Այսինքն միջև հենա քաղաքացիներն անդրադառնան, պիտի կառավարությունը հանրային քննարկումներ կազմակերպի 15 օր նախատեսված են նույնիսկ կառավարությունը, որ 15 օր պետք է լինի, որ որոշ հանրային կազմակերպություններով հասնենք, սա չի արվել ըստ էության։ Այսինքն հենա օրենքի պահանջներով իսկ քաղաքացիների հետաքրքրվել չէ, հետաքրքրվելը։ Սա կարծում եմ կա այս խնդիրը, բայց նույն Facebook-ի խումբը, որը արդեն 53,000 անդամ ունի, երեք նայեցի, 53,000, այսինքն 53,000 մարդ արդեն իսկ պրակտիկ հետևում այս ամբողջ իրադարձությանը, այսինքն կա հետաքրքրություն։ Ուրիշ ժամանակ պետական, ես գիտեմ բազմաթիվ պետական սեկտորի աշխատողներ, որոնք միգուցե գործի տեղը չասեն, որ իրենք հետաքրքրվում են կամ դեմ են, բայց խմբի մեջ են եւ մասնակցում են աշխատանքներին։ Սա խնդիր կա։ Ընդհատեմ ձեզ, ասեմ, որ իհարկե մինչեւ օրենքի ընդունվելը հանրային քննարկումներ, լսումներ եղել են, ինքս մասնակցել եմ այդ քննարկումներին։ Ես նկատի ունեմ մինչև 2010 թվականը, այս ուրիշին այս այդ չէ, բայց խնդիրն այն է, որ այդ քննարկումներին մասնակցել են հասարակական տարբեր կազմակերպությունների ներկայացուցիչներ, բայց ոչ այդ կազմակերպությունների միջեցով բարձրացած հարցերը տեղ են հասել, այսպես ասեմ, լսել են
երկու կողմն էլ լսել են ու դրանով սահմանափակվել։ Երևի խնդիրը, երևի մենք հանրային քննարկումները այլ կերպ ենք պատկերացնում, այլ կերպ ենք իրականացնում, գուցե այստեղից պետք է սկսել խնդիրը լուծել, մեխանիզմները, որպեսզի հանրության ձայնը լսելի լինի։ Ցավոք սրտի 2014-ի հունիսի փոփոխություններն դա էլ չեղավ, այսինքն ձևական առումով դա էլ չեղավ, որ կարծեմ կնպաստեր օրենքում, որ ավելի լավ օրենք ունենան։ Ինչ վերաբերում է հարցին, ՍԴ-ի աշխատանքային որոշում կար, որ ընդամենը մինչև 2014 թվականի 2000 հունիսի 14-ը 2500 մոտ տնտեսվարող 1500 մարդա ընտրել ֆոն, ընդամենը 1500 հոգի, որը ընդամենը կազմում էր աշխատողների, այսինքն որոնք պետք է մտնեն 0.01% է, էլի շատ փոքր տոկոս է։ Ներկայիս դրությամբ թե ինչքան քանի հոգի են կարողանում ֆոնդ ընտրել, ըստ էության դրա մասին տեղեկատվություն չկա, այսինքն ովքեր են ընտրել, ովքեր չեն ընտրել, այսինքն դրա մասին մի քիչ դժվար։ Հիմնականում ավտոմատ եղանակով, ինքնաշատ եղանակով ընտրվում ֆոնդի ֆոնդ եւ ֆոնդի կառավարիչին, հետեւաբար դա դրա հետ կապված ինֆորմացիա չկա, այսինքն հասու չի ինֆորմացիան, դրա համար չեմ կարող ասել դրա հետ կապված։ Այսքան։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկա, սա կարող ենք համարել մի փոքր հանրային մինի քննարկում, որի ընթացքում եւ մասնագետները ձեզ ներկայացրեցին այն խնդիրները, առավելություններն ու բաց թողումները, որոնք կան այս համակարգում, եւ դուք էլ ձեր հարցերը բարձրացեցիք։ Հուսանք, որ այս կարգի քննարկումները Հայաստանի մարզերում կշարունակվեն եւ ավելի և դուք քաջատեղյակ կլինեք եւ մենք քաջատեղյակ կլինենք, թե ինչ խնդիրներ կան, գուցե նաեւ այն մարմինները, որոնք օրենսդրական նախաձեռնությամբ են հանդես գալիս պրակտիկան նկատի ունենալով եւ այս կարգի քննարկումները որոշակի փոփոխություններ հետագայում կանեն։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ այս քննարկումը նախաձեռնել են մեդիակենտրոնի եւ Արմավիրի զարգացման կենտրոնի հետ համատեղ։ Մեդիակենտրոնը հարթակ է բոլոր տեսակի քննարկում ների, բանավեճերի, ասուրիսների համար, օգտվեք այս հարթակից, հարգելի հանրություն, շնորհակալություն։